Վրաստան, բացակա։ Պաշտոնական Թբիլիսին չի մասնակցի տարածաշրջանի երկրների առաջին հավաքին 3+3 ձևաչափով։ Այնտեղի կունենա վաղը Մոսկվայում։ Մի սեղանի շուրջ կնստեն Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Հայաստանի փոխարտգործնախարարները։ Արցախյան պատերազմից հետո Հարավային Կովկասի խաղաղությամբ կայունությամբ խիստ անհանգիստ Թուրքիայի նախագահ Էրդողանը առաջարկեց 6-ով հավաքվել։ Հայաստանը սկզբում ոչ կողմ էր, ոչ դեմ։ Ինչ վերաբերվում է 3 գումարած 3 կամ այլ ֆորմատներին, Հայաստանի Հանրապետությունը պետք է նախ հասկանա դրանք ինչ ֆորմատներ են, ինչ նպատակով են դրանք իրագործվում, ինչ պայմաններում են գործելու, ինչ սկզբունքներով է գործելու և բազմաթիվ այլ մանրամասներ, որպեսզի հստակ դիրքորոշում արտահայտի դրա վերաբերյալ։ Մեկ ամիս անց նույն ամբիոնից Փաշինյանը հայտարարեց. Ռուսաստանը համոզել է, մասնակցելու է Հայաստանը Էրդողանի նախաձեռնած հավաքին։ Այդ հարցը մենք քննարկել ենք մեր գործընկերների, մասնավորապես ռուսաստանցի գործընկերների հետ և ունենք ազդակ, որ իրենք էլ կիսում են այդ տեսակետը։ Փաշինյանը խոսում է այս տեսակետի մասին։ 3+3 ձևաչափով կարող ենք հետաքրքրված լինել, եթե պարզվի, որ այդ հարթակներում չեն քննարկվելու այնպիսի հարցեր, որոնց քննարկման վերաբերյալ մենք ներգրավված ենք այլ ձևաչափերում։ Քաղաքական գործիչները Փաշինյանին հիշեցնում են. Արցախի հարցի լուծումը շարունակում ենք փնտրել ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափում։ Կոմունիկացիաների ապաշրջափակումը հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիան ու դեմարկացիան քննարկվում է հայ-ռուս-ադրբեջանցի փոխվարչապետների գլխավորած աշխատանքային խմբում։ Էլ ինչով է մեզ հետաքրքիր Էրդողանի առաջարկած ձևաչափը։ Որն է Հայաստանի ազգային օրակարգը, եթե այդ 3 խնդիրները չեն, ինչ որ նոր բան կամ ենք չգիտենք։ Քաղաքական ճողվածք է ստացել Նիկոլ Փաշինյանը ըստ Աշոտյանի եւ Արևմտյան գործընկերների եւ Հյուսիսային բարեկամի հետ խաղեր տալու պատճառով։ Մենք խաղեր չենք տվել, մեզ գժի տեղ չենք դրել։ Մոսկվայում, Բրյուսելում, Վաշինգտոնում ընդունում էին Հայաստանի կոմպլեմենտար բազմավեկտոր քաղաքականությունը։ Հիմա Աշոտյանի խոսքով իրավիճակ է փոխվել ու անգամ տարածաշրջանի երկրների հավաքին ազգային շահերը պաշտպանելու համար Հայաստանի իմունիտետը կարող է չհերիքել։ 2021 թվի, որովհետև ես ներկայացնող մարդը այդ 6-ի մեջ կամ 5-ի մեջ ընկեր չունի։ Բոլոր ապսեները վերջում կոտրելու են իր գլխին, այն այս դեպքում Հայաստանի գլխին։ Միջազգային գործընկերների հետ հարաբերություններ կառուցելու ինչպիսի պատկերացումներ պետք է ունենա երկրի ղեկավարը, որ ըստ Աշոտյանի համաձայնի մասնակցել եւ ԱՄՆ նախագահի կազմակերպած հակառուսական գագաթնաժողովին եւ չմերժել հակաամերիկյան հավաքի հրավերը։ Առաջ մենք էինք օգտագործում յուրաքանչյուր հնարավորություն Հայաստանի շահը առաջ մղելու համար, հիմա աշխարհն է օգտագործում յուրաքանչյուր հնարավորություն սեփական շահը Հայաստանի հաշվին լուծելու համար։ Այս հարաբերությունները փայլուն են, որ Տարոն Կոխլիկյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուշ։